ATV-ի եթերում շարունակում է իր ծրագիր առաջին ծրագիր սիրել հեռուստատիտողներ, մեր հյուրերը արդեն տաղավարում են և եկել է ժամանակը, որպեսզի սիրով ներկայացնենք նրանց։ Այո, վաղուց սպորտային հյուրեր չէինք ունեցել, սպորտից չէինք խոսել, իսկ այսօր մենք կլրացնենք բացի հարգելի հեռուստատիտողներ, մեր տաղավարում են Արտակ Բրուտյանը, Հայաստանի Մուայ Թայի ֆեդերացիայի նախագահ, Կարեն Գրիգորյանը, պատանիների հավաքականի մարզիչը, Նարեկ Խաչիկյանը, գոտու տիրակալը, հիմա ես կցուցադրեմ և նաև նշեմ, որ Կարենը Նարեկ Խաչիկյանի անձնական մարզիչն է, մենք ունենք շատ լավ առիթ, բարի լույս, բարի լույս և բարի առավոտ, շնորհակալ ենք, որ ձեր առավոտ անցկացմեք մեզ հետ։ Մի փոքր ծանր է այս գոտին, ես այսպես դժվարությամբ, բայց այսպես հպարտ կցուցադրեմ գոտին և հիմա կխոսենք, թե ինչ գոտի է, որտեղ է Նարեկը նվաճել այս գոտին և իհարկե մանրամասներ կներկայացնենք այս մարտածևից, խնդրեմ, սկսենք։ Ուրեմն մարտի 25-ին մեր ֆեդերացիայի, Մուայ Թայի ֆեդերացիայի մարզիկ Եվրոպայի 3-րդ մրցանակակից 2022 թվականի Նարեկ Խաչիկյանը մենամարտ հրավիրվեց մասնակցելու Max Fight մրցաշարի, որը որ տեղի էր ունեցել Տիբիլիսի քաղաքում և նվաճեց երկու մենամարտ ունեցավ Նարեկը և նվաճեց ISKA Կովկասի գոտին։ Այս որ ես ցուցադրեցի։ Այո, նաև ասեմ, որ ISKA լուրջ ֆեդերացիայի, ասոցիացիայի կազմակերպություն է, նաև Հայաստանում կա, մեր ընկեր և ֆեդերացիայի փոխնախագահ Վարդան Մնացականյանն է իր ներկայացուցիչը ISKA կազմակերպության, նաև ասեմ, որ Նարեկը շատ դիտարժան մենամարտեր ունեցավ, այնպիսի, որ նույնիսկ վրացիները մենք մտածում էինք, որ մենամարտը կտան վրացուն, վրացի մարզիկին, բայց արդարությունը հաղթեց և արդարացի վերաբերվեցին։ Նաև ասեմ, որ Նարեկին առաջի մենամարտի ժամանակ ունքը վնասվեց, դա էլ էր մի փոքր խանգարում, բայց դա չխանգարեց, որ դառնա չեմպիոն հաղթող։ Եվ ISKA-ն այսպես բացենք մեր հեռուստատիտողների համար, այսպես փակագծերը International Sport Kickboxing Association, և շնորհավորենք Նարեկին, շնորհակալություն հայտնենք Հայաստանի դրոշը բարձր պահելու, մեր պատիվը բարձր պահելու համար, իհարկե նմանատիպ հաղթանակները սպորտում շատ մեծ դժվարություններով են տրվում մեր մարզիկներին, բայց ամենակարևորը, որ ինչպես նշեցիք, վնասվածքից հետո էլ չհանձնվեց Նարեկը, շարունակեց, դժվար էր արդյոք Նարեկ։ Դժվարությունը այդքան էլ չէ, որովհետև նպատակը կոնկրետ կար հաղթելու, հա, նպատակը միայն հաղթելն էր, դա արդեն վնասվածքը երկրորդական է, չէի կենտրոնացել, սուտ կենտրոնացել էի, որ պաշտպանվեմ, կրկին հարվաշ չթողեմ, որ նորից առնահոսություն չսկսվի, որի պատճառով դա դադարեցի մենամարտը։ Մենակ խանգարողը դժվարությունը է դրել, որ ամեն դեպքում պատվով կարողացել եք հաղթահարել, որի համար նաև շնորհակալ ենք ձեզ։ Ինչ եք զգում այդ պահին, ինձ հետաքրքիր է, կարողանում եք էմոցիաները տիրապետել ձեր հաղթանակից հետո, երբ արդեն հայտարարվում է վերջնական արդյունքը, որ դուք հաղթել եք, այդ պահին մարզիկներին ինձ հետաքրքիր է, ինչ էմոցիաներ են ունենում, ինչի մասին եք առաջինը մտածում։ Կոնկրետ մտածելը ինչ-որ բան չկա, սուտ ուրախություն այլ այդ պահին։ Այդ պայց սկսած ուրախությունը ես պատկերացնում եմ, նաև մտածելով, որ հաղթանակը ոչ միայն ձերն է այս դեպքում, նաև Հայաստանինն է, սա շատ է կարևորվում, մեր դրոշը, եռագույնը միշտ հաղթական պետք է ծածանվի ամբողջ աշխարհում։ Կարենին նաև հարցը ուղենք, որքան ժամանակ է մարզում եք Նարեկին և որքան ժամանակ է, որ այս սպորտաձևում եք։ Լավ հարց տվեցիք, շնորհակալություն։ Նարեկը ծառայությունից հետո է այցելել ինձ, դրանց առաջ նա kickboxing, տարբեր մարտարվեստներով է զբաղվել, բայց կոնկրետ արդեն 3 տարի է, հա, մի փոքր ավել, ինչ զբաղվում է թայլանդական բռնցքական մարտով, ինչ իմ մոտը։ Հաստորեն հեռուստատիտողների համար էլ հասկանալի դարձնենք, Մուայ Թայը թայլանդական բռնցքական մարտը։ Մուայ Թայը թայլանդական բռնցքական մարտը 2000 տարուց ավելի պատմություն ունի ու շատ լուրջ, շատ լուրջ սկզբունքներով տարբերվում է այլ մարտարվեստներից իր տեխնիկայի շնորհիվ։ Շատ ինչպես
նշեց պարոն Բրությանը վնասվածքից հետո, եթե չլիներ մի փոքր ուշադիր, եթե չլիներ թայլանդական բռնցքամարտի տեխնիկան, մի փոքր էլ դեկուս շատ թույլ հարված, որ կպներ հանկարծունքին, բացվածությունը ավելի կավելանար, արունը չէր կտրվել, եկ կանգնացնային բոյեք պարտվեր։ Մեզ տեխնիկան թույլ տվեց, որ մենք կարողանանք հասնել հաղթանակի։ Հրաշալի է։ Հետաքրքիր է, որևէ մրցումի մեկնելուց առաջ ուսումնասիրվում են նաև հակառակորդները, այսպես ասեմ, որովհետև նրանք հակառակորդ են այս դեպքում հանդիսանում։ Միանշանակ մարզիչի նաև գործունեության մեջ է ներգրաված, ուսումնասիրում է ցանկացած հակառակորդներին, եթե նրանք իհարկե կան հակառակորդներ, որ չունեն ինֆորմացիա։ Հա։ Կան հակառակորդներ, որ ունեն ինֆորմացիա, օրինակ Նարեկը ունի ինֆորմացիա իր բոյերը YouTube-ում կան եւ այլ շատ տարբեր տեղերում։ Կամ որ գաղտնի են պահում, հա դու։ Կամ որ գաղտնի են պահում, այո, չես իմանում նրա գործելա ոչը, հա, տեխնիկայի, ասենք, նրբությունները չես հասկանում, կարողա նաեւ անակնկալի առաջայտվես։ Կարեն լավ մարզիկ լինելու կարևոր նախա պայմանները որոնք են։ Համարցանկությունը։ Կրտնաժան աշխատել և չակասվել, չակառակորդել մարզիչի ասասներին։ Ենթարկվել մարզիչին և հասնել կրտնապատակին։ Ավելի համառոտ կլինի։ Ճիշտ համագործակցել, ես կասեի։ Սպորտը շատ քչերը գիտեն, առաջիներին դա հոգեբանական դաստիարակություն է։ Եթե դաստիարակություն է, ամեն ինչ։ Իսկապես որ պարոն Բրության, որքան ժամանակ է Muay Thai Federation գործում է Հայաստանում, այն հասկացան, որ 2000 տարուց ավել պատմություն ունի այս։ Ես ասեմ, 2010 թվականին ես եմ հիմնադրել Հայաստանում Muay Thai Federation IFMA-ի կարգավիճակով, այսինքն միջազգային ֆեդերացիան, պաշտոնական ներկայացում ունենք եղել իմ գլխավորությամբ 2010 թվականին ակումբի տեսքով, ընդամենը 10 հոգի էր մարզում, բայց այսօր ունենք ունեն 15-ից ավելի մասնաճյուղ է նաև Արցախում, բայց այսօր գիտենք Արցախի կարգավիճակը, ավելի շատ մարզիկներ ունենք, բայց այս վերջին իրադարձություններից հետո մի փոքր քչացել են։ Ունենք մարզերում, Երևան քաղաքում, նաև ունենք Արցախում, ինչպես նշեցի, մարզիկներ։ Այս տարիների ընթացքում ունեցել ենք Եվրոպայի աշխարհի չեմպիոններ, մրցանակակիրներ, միջազգային մրցաշարերի մրցանակակիրներ։ Նաև ասեմ, որ արդեն Muay Thai օլիմպիական մարզաձև է համարվում, որովհետև իր համառ աշխատանքի, իր աշխատանքի շնորհիվ աշխարհում արդեն դա ընդունվեց։ Մենակ մի բան ասեմ, որ անցած տարվա աշխարհի առաջնությանը մասնակցում էր 110 երկրից ավելի պետություններ։ Ասենք այնպես չի, որ դու գնում ես աշխարհի մրցումներ կամ Եվրոպա, մեկ մենամարտ անում ես, դառնում ես հաղթող։ Եվրոպան մենակ 26 երկիրա ամենաքիչը ցանկացած քաշային կարգում մոտավորապես 4-ից 5 մենամարտ պետք է անես, այդքան բավականին մեծ ցանկություն կա եւ աշխարհում համարվում առաջին հարվածային սպորտաձևը։ Նույնը Muay Thai-ը հենց այդ մեր ֆեդերացիան, որը որ մենք ենք ներկայացնում IFA Muay Thai Federation օլիմպիական մարզաձև, պատրաստում ենք, ներգրված է նաեւ այնպիսի ծրագրերում, ինչպիսիք են օրինակ ԱՊԱ խաղերը, որը երկրորդն է լինելու այս տարի, ինչպես եվրոպական խաղերը, երրորդ եվրոպական խաղերը, որը որ համարվում է փոքր օլիմպիադա, այսինքն հունիսից հուլիս ամիսներ ենք այդ ժամանակահատվածում Հայաստանի ընդհանուր հավաքականը, պետությունը, օլիմպիական կոմիտեի կողմից եվրոպական խաղերին ենք պատրաստվում են, այո, ասենք մնացած սպորտաձևերի հետ միասին նաև Muay Thai-ը։ Muay Thai-ը նորից Նարեկն է ներկայացնելու, թե այլ մարզ։ Միայն Նարեկը 60 կիլոգրամ քաշամ իհարկե Նարեկն է, ինչպես նշեցի 2022 թվականում ունեն Եվրոպայի առաջնությունը տեղի ունեցավ Ստամբուլում, Թուրքիայում։ Նարեկը զբաղեցրեց երրորդ տեղը, բրոնզե մեդալակիր դարձավ։ Նաև Նարեկի հետ միասին ներկայացնում են երկու մարզիկներ մեր երկրից։ Նախապատրաստում ենք, այսինքն եվրոպական խաղեր, այնպես չի, որ ով ցանկանա կարող է գնալ կամ Եվրոպայի առաջնության ռեյտինգային մրցաշարը լինելու Եվրոպայի մեծ հասակների առաջնությունը։ Մոտ օրերս արդեն օրը եւ վայրը կիմանանք միջազգային ֆեդերացիայից, ուն 60 կիլոգրամ քաշային ներկայացնում են Նարեկը, որովհետեւ արդեն մենք ինքը Եվրոպայի երրորդ մրցանակակիրը, Հայաստանի միջազգային մրցաշարերի չեմպիոն եւ վերջին հաղթանակն էլ հաստատեց։ Սիրողական մրցաշարի հետ կապված այս տարի պրոֆեսիոնալ առաջին մրցաշարն է, անցած տարի սեպտեմբերին ուրեմն Աբխազիայում հելի գոտի նվաճեց այնտեղի ամենաուժեղագույն աշխարհի չեմպիոն մարզիկի քինգ բոքսինգի աշխարհի չեմպիոնը հաղթեց Նարեկը։ Նոյեմբեր ամսին ես եւ Նարեկը եւ մեկ մարզիկ, Վահեն
Ելի ընդամենը մի 14 վարկյան տևեց Նարեկի մենա մարտը։ Ես այդքան շուտ ավարտին դարձրեց նա։ Այո, երկու մարզիկ էին գնացել, մասնակցում էր 32 երկիր, ավելի քան 1500 մարզիկ։ Մենք զբաղեցրեցինք պատվավոր 10-րդ տեղը, ընդամենը երկու մարզիկով, բայց այնպիսի թիմային կարգով եմ ասում, երկու մասնակից, երկու ոսկի, բայց այնպիսի երկներ կային, որ բերել են 30 մարզիկ, 40 մարզիկ։ Ինչևից է արժանում մնա եվրոպական խաղերին պետքա պատրաստվենք եվրոպայի ռեյտինգային մրցաշարին 60 կիլոգրամ քաշային ներկայացնելու են Նարեկ Խաչիկյանը 71 կիլոգրամ քաշային կարգում Արմեն Գրիգորյանը եւ 67 կիլոգրամ քաշային Գոր Սարգսյանը Մենք հաջողություններ մաղթենք մեր մարզիկներին, հաղթանակներով վերադարձ ամենակարևորը։ Ինձ մի հարց է հետաքրքիր, որևէ մրցույթին մասնակցելուց հետո մարզիկներին հանգստանալ պետք չէ, այսինքն վերականգնվելու, կազդուրվելու, թե միանգամից նորից սկսում են պարապմունքները մարզավիճակում, լավ մարզավիճակում լինելու համար։ Չէ, իհարկե, ունենք այս մրցաշարից հետո մի Նարեկը վնասվածք ունի, մի փոքր պետք է իհարկե հանգստանա, համ մարմինը հանգստանա, համ հոգեպես, որովհետև այդ էմոցիաները, որոնք որ կան, որ դու ուզում ես հաղթես, դրա էմոցիաներից հետո պետք է մարմինը եւ հոգեպես հանգստանա, որովհետև ռեժիմով իրենք մարզում են առավոտյան, օրինակ արթնանում են, ենթադրենք 8-ին, վազք, նախաղ, ասենք այդ կրոս, վազք են անում եւ այլն եւ այլն, երկրորդ մենա մարզումն է սկսում երեկոյան, արդեն մարզիչ հետ, նրանք ծանր մարզում են այնպես չի, որ այդ ամենը հեշտ է տրվում։ Այնպեսի տպավորություն կա, որ օրինակ կան ծնողներ, որ իրենց երեխան տեսնելով նման մրցաշար, իրենց երեխանին ուզում են բերեն եւ մարզելու եւ շատ շուտ ուզում են այդպիսի արդյունք ունենալ, բայց չեն մտածում, օրինակ 24 տարեկան, 25 տարեկան, օրինակ Նարեկը, ինչ չի, որ ինքը 2 տարի է մարզել։ Ինքը երևի 10-10 տարուց ավել եւ ավել մարզվում է։ Դի քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Տարիների քրտնաջան աշխատանքը։ Ոմանց թվում է, թե շատ շուտ է դա լինում, բայց այդպես չի։ Քրտնաջան աշխատանքի շնորհիվ դու պետք է աշխատես, որպեսզի հասնես հաջողության։ Եվ ինչպես դուք ասացիք, ինչպեսի տպավորություն է, այդ որ մարզիկները զգում են, դա անբացատրելի տպավորություն է, որ հաղթում են եւ ձեռքը բարձրացնում են քո երկրի դրոշը քո վրա, հիմն է հնչեցնում նաև ասում Արմենիա։ Մենք այնպիսի երկրներում ենք, չի եղել մի դեպք ընդհանրապես մեր ֆեդերացիայով, դրա մասին կարան փաստեն բոլորը, թե պետական այրերը, թե ֆեդերացիայի մարզիկները, որ գնանք մի մրցաշարի, մենք դատարկա ձեռն վերադառնանք, դա բացառված բան է։ Ուզով այնպես չի, որ մենք պարզապես գնում ենք մասնակցության համար, մենք պարզապես այդ պահը գնում ենք մեդալ վերելու համար։ Կարևորը մասնակցությունը չէ այս դեպքում, կարևորը հաղթանակը, ինչը շատ կարևոր է։ Բայց մենք բազմաթիվ դժվարություններ ենք ունեցել, ֆինանսական եւ այլն եւ այլն, բայց այդ ամեն ինչը հաղթահարել ենք, համար գնացե հաղթել։ Եվ միշտ բարձր եք պահել մեր երկրում։ Երկրում երկներում ենք դրոշ բարձացել, որպեսզի օրինակ Կոնգոյում, հա, Կամբոջայում, որ ընդհանրապես չեն իմացել, որ Հայաստանը կա։ Կամ Թայլանդի, հենց թայլանդական է Muay Thai-ը։ Պատայա քաղաքում էլ ուղղությունի Max Fight մրցաշը, որոնտեղ աշխարհահռչակ մարզիկներ են հանդես գալիս, էլի չեն իմացել, որ Հայաստան կա։ Շնորհակալ ենք, որ մեր երկիրը, այո, իրականում բարձր է։ Դրոշն ենք կպցրել այդտեղ, որ բոլոր երկրները կար, բացի Հայաստանի, որ ոչ թե մասնակցությունն է կարևորը, որ մասնակցես, հաղթես, դա ամեն երկիրի դրոշը կախում է, հա, փոքր դրոշ, որ տեսանելի լինի, որ մասնակցել են այդ երկրի մարզիկները։ Սրտիցս եք խոսում, իսկապես որ կարևորը հաղթանակն է։ Ես եւս սկսում եմ այս կարծիքը, շնորհակալություն եմ հայտնում առավոտը մեզ հետ սկսելու համար, շնորհակալություն եմ հայտնում այս կարևոր հաղթանակի համար եւ հաջողություններ եմ մաղթում եվրոպական խաղերին։ Ես համոզված եմ, որ մեդալներով, հաղթանակներով վերադառնալ եք։ Եվ եւս մեկ անգամ այստեղ նորից կհանդիպենք եւ կզրուցենք ավելի լավ։ Շնորհակալ ենք Աստված առաջ։ Մենք էլ ենք մեծ ակնկալիքներ ունենք եվրոպական խաղից, որովհետեւ շատ լուրջ մրցաշար է։ Մարզիկներին հնարավորություն է տալիս, որ ավելի լավ իրենց դրսևորեն մեր երկիրը, մեր պետությունը, ներկայացնեն դրոշը, հիմը հնչեցնելու նորից հնարավորություն է։ Մենք վստահենք, որ դուք արժանագույնս լավ կներկայացնեք եւ ձեզ նորից ու նորից հաջողություն ենք մաղթում։ Շնորհակալություն, մեր երագույնը, հարգելի հեռուստադիտողներ, պետք է բոլոր երկրներում ծածանվի հաղթական եւ սրա համար յուրաքանչյուրս մեր բնագավառում պետք է ամեն ինչ անենք ըստ արժանապույն ներկայանալու։ Այս պահին գովազդ կլինի մեր եթերում, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք առաջին ծրագիրը։